Ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, մեզ հետևող սիրելի քաղաքացիներ, ես վստահ եմ, որ կա մի ստվարձ զանգված, որ հետաքրքրված է ընդհանրապես մեր նիստով, որովհետև ես կարծում եմ, որ մենք շատ կարևոր հարց ենք քննարկում կառավարության 21-26 թվականի կատարողականի, 22 թվականի կատարողականն ենք քննարկում. Բայց քանի որ ազգային ժողովը բնականաբար քաղաքական մարմին է, իսկ այստեղ երբեմն արեստական քաղաքական աղմուկ է ձևավորվում եւ այդ աղմուկի մեջ փորձում են մեր ընդդիմադիրները կորցնել տանային ջանքերն ու աշխատանքը, որ կատարել է կառավարությունը այս տարիների ընթացքում։ Բայց դա նրանց չի հաջողվի եւ գնահատողը կլինի նորից մեր քաղաքացին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել գործադիրի մեր գործընկերներին, Պարոսանոսյանը այստեղ է դեռ ներկա, իրենց ոլորտում կատարած աշխատանքի եւ այդ աշխատանքը զեկույցներով մանրամասն ներկայացնելու համար։ Ամեն դեպքում ես ուզում եմ խոսել նաև մեր ոլորտի, սոցիալական ապահովության ոլորտի ձեռքբերումներից, թեև վարչապետն իր խոսքում անդրադարձավ որոշ հարցերի ձեռքբերումներ աշխատանքի զբաղվածության ոլորտում, կենսաթոշակային ապահովության ոլորտում, բայց կուզեի մի քանի մանրամասներ նշել, որպեսզի այս ամենի մեջ նաև մեր քաղաքացիները վստահ լինեն, որ մենք հանձնարարու ենք անպարտավորությունների կատարմանը, որ ստանձնել ենք իրենց առաջ, եւ կառավարության 21-26 թվականների մեր ծրագրով ստանձնած պարտականություններն ու մեր ուրեմն ծրագրերը մենք իրականացնենք, որի համար ունենք բավարար կամք եւ բնականաբար պատասխանատվություն։ Եթե խոսենք կենսաթոշակային ապահովության մասին, երեք էլ այստեղ այդ մասին խոսվեց, ապա պետք է նշեմ, որ 22 թվականի ընթացքում կենսաթոշակային ցուցանիշները փոխվել են երկու անգամ, 22 թվականի հունվարի 1-ից եւ 22 թվականի սեպտեմբերի 1-ից, եւ 22 թվականի ընթացքում բարձրացումների շնորհիվ միջին կենսաթոշակը դարձել է 46200 դրամ, իսկ կենսաթոշակի նվազագույն կենսաթոշակը 26500-ի փոխարեն 31600 դրամ։ Եվ այս փոփոխության արդյունքում կենսաթոշակի եւ պարենային նվազագույն զամբյուղի արժեքի հարաբերակցությունը կազմել է 76%։ Բնականաբար մենք հեռու ենք այն մտքից, որ սա այն գոհացուցիչ եւ վերջնանպատակն է, որին մենք ձգտում ենք, բայց նաև այն ջանքերը, որ ներդրվում են հարկային քաղաքականության ոլորտում, միտված են նվազագույն աշխատավարձի եւ նվազագույն կենսաթոշակի շարունակական բարձրացմանը։ Կատարված փոփոխությունների արդյունքում հարկեմ համարում ընդգծել, որ աշխատող կենսաթոշակառուն այլևս չի ունենա անհրաժեշտություն եւ հիմա էլ արդեն չունի անհրաժեշտություն ներկայանալու սոցիալական ապահովության տարածքային կենտրոններ իր թոշակի վերահաշվարկման համար եւ նաեւ փոխելու իր անկախի եղանակով բանկը, որովհետեւ այդ ամենը այլևս արվում է online արցանց համակարգի միջոցով։ 22 թվականի հուլիսի 1-ից ներդրվեց անկախի գեղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճար տրամադրելու պետություն մասնավոր սոցիալական փոխգործակցության միջոցառումը, եւ գիտեք, որ միայն 2022 թվականի դեկտեմբեր ամսվա դրությամբ այս համակարգին արդեն մոտ միացել էր 67000 թոշակառու, ինչը բավականին մեծ ցուցանիշ է, եւ 22 թվականի դեկտեմբերին անկախի գործարքների ծավալը քառապատկվել է։ Ինչ վերաբերում է աշխատանքի եւ զբաղվածության ոլորտին, այստեղ մենք ձեզ հետ միասին ընդունել ենք մի շարք օրենսդրական ակտեր, որոնք բարենպաստ իրավական միջավայր են ձևավորում նաև զբաղվածության եւ աշխատանքի իրավունքի իրացման համար։ Եվ պետք է նշել, որ պետության քաղաքականությունը շարունակել է ուղված լինել նրան, որպեսզի մեղմվեն աշխատաշուկայի լարվածությունը, աշխատաշուկայում անմրցունակ անձանց համար ձեռնարկվեն նոր ծրագրեր նրանց աշխատանքի տեղավորման եւ աշխատանք հեշտ գտնելու մեխանիզմը դյուրինացնելու համար, ինչպես նաև որոշ ծրագրեր ուղված կոնկրետ կատեգորիայի գործազուրկ անձանց։ Մասնավորապես 2022 թվականին մեկնարկել է գործատուներին պետության կողմից ֆինանսական խրախուսման ծրագիրը, որ եթե գործատուն աշխատանքի է ընդունում նպաստառուի կամ գործազուրկի մինչև 1 տարի ժամանակով, ապա պետությունը նրան վճարում է 250000 դրամ կամ 350000 դրամ, կախված նպաստառու կամ գործազուրկ լինելու
կարգավիճակից։ Միասնական սոցիալական ծառայությունների կողմից 2022 թվականին աշխատանքի են տեղավորվել մոտ 10,362 անձ, ընդ որում նշված զբաղվածության մեջ ներառված չէ սեզոնային զբաղվածությունը, որի պարագայում կառավարությունը ևս մեկ հայլ է կատարել, որ սեզոնային զբաղվածության դեպքում, եթե անձը նպաստառու է, ապա շարունակվում է վճարվել նրա նպաստը, որովհետև սեզոնային աշխատանքը մինչև 4 ամիս, մինչև 8 ամիս ժամանակով տևող աշխատանքն է։ Մեկ այլ ծրագրի շրջանակում հատուկ թիրախ են ընտրվել 2016 և 2020 թվականի պատերազմի մեր մասնակիցները և կառավարության այս ծրագրով, զբաղվածության ծրագրով աշխատանքի տեղավորման հարցը կարգավորում է հենց այս հանձանց համար, մոտավորապես 300 շահառու ունենք, ովքեր արդեն այս համակարգով աշխատանքի են ընդունվել։ Սոցիալական աջակցության ոլորտում մեր հիմնական քաղաքականությունը միտված է նրան, որպեսզի ընտանիքների գնահատման համակարգում ընդգրկվեն կոնկրետ հասցեական ընտանիքներ, խոցելի ընտանիքներ և համակարգից վերջին 2 տարվա ընթացքում միասնական սոցիալական ծառայության աշխատանքի շնորհիվ դուրս է եկել մոտ 10,000 ոչ վերաբերելի ընտանիքներ, ինչը նշանակում է, որ նպաստի մեր համակարգում ուղղակի կար ուրճացվածություն։ Խոսելով սոցիալական ապահովության մասին, ուզում եմ մի կարևոր փաստել նշել անցած տարի ազգային ժողով, կոնկրետ մեր հանձնաժողովի անդամների և կառավարության փոխգործակցությամբ լուծում տրվեց մի շարք ուսումնական հաստատությունների աշխատողների սոցիալական փաթեթի շահառու լինելու հարցին։ Կապված կազմակերպային իրավական կարգավիճակի փոփոխությամբ մոտ 8 ուսումնական հաստատության աշխատողներ դուրս էին մնացել սոցփաթեթի շահառու լինելու ուրեմն ծրագրից և 23 թվականից վերականգնվել են նրանց շահառու լինելու ուրեմն կարգավիճակը։ Ոլորտը, քանի որ բազմաշերտ է և նրանից բխող նաև խնդիրներն են բազմազան, ես կուզեի անդրադառնալ նաև ընտանիքի և երեխայի իրավունքի հետ կապված կառավարության գործադրած ջանքերին։ Մասնավորապես, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ծրագրերը միտված են երեխայի ընտանիքի ապրելու իրավունքի ապահովմանը և հաստատություններից նրանց դուրս բերելուն, այսինքն ապա ինստիտուցիոնալացման ճանապարհով շարունակում ենք ապահովել երեխայի ընտանիքում ապրելու, զարգանալու և մեծանալու իրավունքը։ Դրամաշնորային ծրագրերով մի շարք գործառույթներ կառավարություն այս դեպքում նախարարությունը պատվիրակել է հասարակական կազմակերպությունների, մասնավորապես տնային խնամքի կամ սոցիալ հոգեբանական վերականգնողական ծառայություններ, որից օգտվել են մոտ 6,700 քաղաքացիներ։ Եվ խոսելով ժողովրդագրության վիճակի մասին, իհարկե գաղտնիք չէ, որ Հայաստանը ևս ծերացող պետությունների շարքին է դասվում, և մեզ մոտ ծնելիության ցուցանիշը ցավոք 1.6 է, հետևաբար մեր ժողովրդագրության ռազմավարությունը միտված է ձեռնարկել այնպիսի քայլեր, որպիսի վերականգնվի մինչև 2014 թվականի եղած իրավիճակը։ Այս պարագայում և արտագաղթի զրոյական պայմաններում մենք ունենանք ցանկալի ծնելիության ցուցանիշ, որն է 2 և 1-ը։ Ժողովրդագրության վիճակի հետ կապված նախարարությունը այս պահին մշակում է և վերջնական փուլում է ժողովրդագրության ռազմավարությունը, որից էլ բխելու են կոնկրետ գործողություններ, և նաև ես այս հնարավորությունը ուզում եմ օգտագործել մեր գործընկերներին տեղեկացնելու, որ բազմիցս քննարկվել է ժողովրդագրության ռազմավարությունը, բայց ևս մեկ անգամ մենք քննարկում կանենք գործադիրի մեր գործընկերների հետ, հրավիրելով նաև մյուս հանձնաժողովի մեր գործընկերներին, ոչ միայն քննարկելու ժողովրդագրության ռազմավարությունը, բայց նաև զբաղվածության ռազմավարությունը, որովհետև մեկը մյուսին ածանցյալ է և չի կարող զբաղվածություն քննարկվել առանց օրինակ կրթական բաղադրիչը կամ տնտեսական բաղադրիչը հաշվի առնելու։ Եվ որպես կարևոր ձեռբերում այս ոլորտում ես ուզում եմ նշել, որ այն միջոցառումները, որոնք ուղղված են ընտանիքում երրորդ և հաջորդ երեխայի ուրեմն ամսական նպաստ նշանակելուն, սա բավականին ազդեցություն է ունեցել, և այս պահին ժողովրդագրական կառուցվածքը, եթե դիտարկենք, փաստորեն մենք ընտանիքներում ծնելիության աճ ունենք երրորդ և հաջորդ երեխայի հետ կապված, սա գուցե նաև պայմանավորված է նրանով, որ
այդ միջև 6 տարեկան յուրաքանչյուր ամիս 50,000 դրամի տրամադրումը, կամ որ ամենակարևորն է 23 թվականի հունվարի 1-ից նախատեսվեց, որ եթե աշխատող մայրը վերադառնա աշխատանքի, կշարունակվի երեխայի միջև 2 տարեկան նպաստի տրամադրումը, ինչը խրախուսում է նաև վաղ մայրության շրջանում կանանց համար մայրությունը իր կարիերայի հետ համատեղելուն։ Ես լիահույս եմ, որ կառավարության մեր գործընկերների հետ մենք կշարունակենք մեր արդյունավետ աշխատանքը և 2026 թվականին մենք արձանագրենք, որ մեր ծրագրով ստանձնած բոլոր պարտավորությունները մեր ժողովրդի, մեր ընտրողների առաջ մենք պատվով ենք կատարել։ Շնորհակալ եմ։